Արդ բազես համայնքը Երևանյան իր ցուցադրական տարածքում ստուդիո 20-ում ներկայացնում է գեղանկարիչ Կարեն Օհանյանի նոր «Երազողը» խորագրով ցուցահանդեսը, կամերային ցուցադրություն ոչ մեծականակ գործերով, որոնք գեղանկարիչը ստեղծել է վերջին տարիներին։ Նկարաշարերով և ժամանակաշրջաններով գործելու իր հարուստ փորձառությամբ նկարիչն այս անգամ ներկայանում է բացառապես դիմանկարների շարքով, որոնցում սիրելի մարդկանց կերպարներն են, բայց առավելապես ինքնադիմանկարներ, որոնց ստեղծման ընթացքում հեղինակ կփնտրում է հավերժական հարցերի պատասխանը, անցնելով ինքնաճանաչողության իր ոչ դյուրին ճանապարհը։ Համարում եմ, որ սա ինքնաճանաչողության հրաշալի մի օրինակ է, և ինքը արված է միանգամայն ուրիշ գունային, ուրեմն, պալիտրայի վրա, որ շատ ավելի մեղմ է, շատ ավելի պակաս կտրուկ է, քան թե հիպերռեալիստական կամ պոպ-արտ գործերում, և այդ նկարներից կարծես թե մի հանգստություն ա գալիս, մի այդպես կարճասած ինչ-որ բոլոր յուրահատուկ էր, ասենք, դասական արվեստին։ Կարեն Օհանյանը, որ քաղաքական ակցիաների ակտիվ մասնակից է արդեն 20 տարուց ավելի, ակցիոնիզմի իր փորձը գեղանկարչություն է բերում իրականության քննադատությունը վերածելով ինքնօրինակ գեղարվեստական մեկնաբանության, և նոր ցուցահանդեսով փորձում է վերադառնալ նկարելու իր երազած կերպին ու մեկ ցուցադրական հարթակում միավորելով ըմբոստությունը, սերն ու ստեղծարարությունը, վերստին ընդգծում է արվեստի առանձնահատուկ կարևորությունը։ Երազել է ինքը կյանքը կազմակերպելու ինչ-որ հիմնական ձևն է, ոնց որ անարխիզմի պատկերացումն է նաև, իսկ շատ ռադիկալ երազել է ինքը, էլի անկարևոր ինչ-որ մի բան չի։ Երազողը խորագիրը դրա համար ենք դրել։ Աշխարհակաղակական ցնցումների այսօրվա տագնապալի համապատկերում Կարեն Օհանյանը նոր իրականության գնահատման և արժևորման միջոց է դարձնում գեղանկարը, այն դիտարկելով նաև որպես հանրային կյանքը բարելավելու նոր հնարավորություն։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։